Ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով Ռուսաստանի Դաշնությունից ռուսների հոց բազմություն արտագաղթեց դեպի Հայաստանի Հանրապետություն։ Այսօր Հայաստանում ամեն քայլափոխի կարելի ավելի հաճախ հանդիպել ռուսների, քան հայերի։ Ըստ էության, սա ունի իր դրական ու բացասական կողմերը։ Ամենացավալին այն է, որ հայերն էլ այժմ բաժանվել են երկու խմբի։ Մի խումբը քննադատում ու բացասական կողմով է մոտենում ռուսների ներկայությանը, իսկ մյուս խմբի համար դա դրական փոփոխություն է Հայաստանի և հայերի համար։ Եվ այս երկու հակադարձ խմբերը սկսել են չարանալ իրար դեմ։ Ռուսների Հայաստանում գտնվելու վատ կողմը այն է, որ Հայաստանում ամեն ինչը կտրուկ թանկացել է, սկսած սննդամթերքից, վերջացրած տների վարձակալության գներից։ Չնայած սննդամթերքի թանկացումն ինչ-որ առումով կապված է նաև Ռուսաստանում տիրող ճգնաժամի հետ։ Որովհետև շատ բաներ Հայաստաններ ներմուծվում հենց Ռուսաստանից, իսկ Ռուսաստանի պաշարները հիմա պատերազմի հետևանքով սպառվել են, և բացի այդ փակ են նաև սահմանները, ինչի պատճառով Հայաստանի ևս կանգնած է ճգնաժամային իրավիճակում հայտնվելու փաստի առաջ։ Վատ կողմերից է նաև այն, որ ռուսներին Հայաստանում ավելի շատ են տեղ տալիս, նույնիսկ ռուսների մեծ մասն այսօր արդեն աշխատանքի են անցել Հայաստանում այն դեպքում, երբ հայերից շատերը աշխատանք չունեն, չնայած որ ունեն համապատասխան կրթություն։ Եվ սա ուղղակի խտրականություն է կոչվում։ Բոլորն իրար դեմ են դուրս եկել երկրի ներսում, չնայած այս պայքարն ու չարությունը մարդկանց մեջ սկսվել է 2020 թվականին տեղի ունեցած պատերազմից հետո, սակայն հիմա այն ավելի է թեժացել Ռուսաստանի և Ուկրաինայի միջև տեղի ունեցող պատերազմի պատճառով։ Այս ամենի մեջ դրական կողմեր էլ կան, իհարկե, մեկը այն է, որ Հայաստանում զարգանում է տուրիզմը, մի կողմից Հայաստանը ճգնաժամի վտանգի առաջ է կանգնում, բայց մյուս կողմից էլ հարստանում է, ինչը նվազեցնում է ճգնաժամային վտանգը, որովհետև այսօր Հայաստանի ժամանցային վայրերում, սրճարաններում, ռեստորաններում և հյուրանոցներում բառից բուն իմաստով ասեղ գցելու տեղ չկա։ Ռուսաստանից արտագաղթած ռուսները զբաղեցրել են այդ բոլոր վայրերը, ինչը բնականաբար Հայաստանի տնտեսության վրա շատ դրական ազդեցություն կունենա։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նույնիսկ դիմել է Նիկոլ Փաշինյանին և հայտնել իր ցանկության մասին, այն է, որ բոլոր ռուսներն ունենան Հայաստանի քաղաքացիություն, և եթե դա հնարավոր չլինի անել հենց այնպես, հանուն Հայաստանի և Ռուսաստանի միջև եղած երկար տարիների ամուր կապի և բարեկամության, ապա Պուտինը խոստանում է Փաշինյանին, որ Ռուսաստանի Դաշնությունը ինչ-որ տարածք կտրամադրի հայերին, այսպես ասած կնվիրի, փոխարենը Ռուսաստանից արտագաղթած ռուսները պետք է Հայաստանի քաղաքացիություն ստանան և շարունակեն ապրել Հայաստանում նույնիսկ պատերազմի ավարտից հետո։ Սա ինչ-որ առումով ձեռնտու է նաև Հայաստանին, բայց մեծ հաշվով հենց Ռուսաստանի համար է շատ լավ լինելու։ Զարմանալի ոչինչ չկա, Պուտինը երբեք ոչինչ հենց այնպես չի անում, ամեն ինչի մեջ սեփական շահ գտնելու հնարավորությունը բաց չի թողնում, և Ռուսաստանի ու Հայաստանի բարեկամության մասին էլ հիշում է միայն այն ժամանակ, երբ իրեն դա պետք է։ Այն ժամանակ, երբ Հայաստանում էր պատերազմը, նա անկախ իր ունեցած մեծ հնարավորություններին ոչինչ չէր ձեռնարկում, իսկ երբ հիմա Ռուսաստանն է պատերազմի մեջ, նա Հայաստանից սպասում է, որ պետք է իրենց ձեռք մեկնեն։ Եթե ռուսները շարունակեն մնան Հայաստանում, բոլոր աշխատատեղերը կզբաղեցնեն և հետագայում իրենց աշխատավարձերն էլ հայերի ստացած աշխատավարձից բարձր կլինի։ Հայաստանում իրենց ավելի շատ կարժևորեն, քան հենց հայերին։ Եղած տեղից էլ հայերը մեծ մասամբ անտեսված են Հայաստանի իշխանությունների կողմից։ Հայերին չեն նկատում աշխատանքի ընդունվելու հարցերում, այսօր էլ նաև ապրելու հարցում։ Հայերին հանում են իրենց վարձակալած տներից և փոխարենը ռուսներին են տրամադրում տները ավելի թանկ գնով։ Նայած այս ամենի մեջ հիմնականում բացասաբար են անդրադառնում ռուսների Հայաստանում ապրելու փաստին, բայց հիմնականում հայերը հյուրասեր ազգ են ու իրենք այդպես են հայտնի դեռ վաղուց, ոչ մեկ Հայաստանում չի նեղացնում, չի վիրավորում ու վատ դրության մեջ չի դնում ռուսներին։ Եվ ըստ էության դրա համար որևէ հիմնավորված պատճառ էլ չկա։ Հայաստան արտագաղթած ռուսները ոչինչով չեն վնասել հայերին։ Հայաստանում իրենց շատ ջերմ են ընդունում ամենուրեք, և դրա մասին փաստում են հենց իրենք ռուսները, ասում են, թե ինչպես են հայերը իրենց հյուրասիրում, երբ իրենք գումարի խնդիր են ունենում, ինչ-որ սննդի կետում։ Ինչքան լավ են ընդունում և նույն կերպ էլ ճանապարում, երբ ինչ-որ ռեստորան են մտնում ու այս լավ վերաբերմունքի արդյունքում իրենք էլ ակամայից չեն ուզում լքել Հայաստանը։ Ինչ-որ ժամանակ լուրեր էին պտտվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի տարածքում որոշակի չափով նավթ կա։ Քանի որ Ադրբեջանում և Իրանում կան նավթի մեծ պաշարներ, Հայաստանի Հանրապետությունում դրա լինելու հավանականությունը ավելի է մեծանում, որովհետև տարածաշրջանում արդեն հայտնաբերվել է։
Տեղումներ տեղի ունեցել են, բայց ոչ այդքան մասշտաբային, և ամերիկացի գիտնականները շեշտել են, որ Հայաստանում կան վայրեր, որտեղ կարելի է նավթ հայտնաբերել, և ուղղակի տեղյակ չեն, թե այդ նավթը ինչ քանակությամբ կարող է լինել։ Հնարավոր է նավթը կարողանան հանել, բայց դա չի լինի այն քանակի, որ ինչ որ երկար տարիներ այն դառնա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի գլխավոր սնուցողը։ Ամերիկացի գիտնականները հայտնաբերել են, որ Հայաստանում և Արցախում նավթի պաշարներ կան, և հնարավոր է, որ դրանք ապագայում նոր փորձաքննությունների ենթարկվեն և հստակ իմանալուն պես, որ այն կարող է շահութաբեր լինել, այն միանշանակ դառնալու է մրցունակ ադրբեջանական և իրանական նավթի հետ, և Հայաստանից նավթ գնելը ավելի շահութաբեր կլինի Եվրոպայի համար, քան Ադրբեջանից գնելը, և այս ընթացքում արդեն տեղի ունենալու մի շարք փորձաքննություններ։ Այս ինֆորմացիան մի շարք կարևոր մարդկանց հետաքրությանն է արժանացել, և բնականաբար իրենք նախորդ չեն շեշտում, թե որ վայրերի մասին է խոսքը։ Կարելի է ասել, որ Ղարաբաղում ադրբեջանցները շատ լավ տեղյակ լինելով, որ նավթ լինելու հավանականություն կա, փորձել են մինչև պատերազմը ինֆորմացիա իմանալ, և հիմա էլ ադրբեջանցները ոգևորված են դրանով, որ գտնեն ու ևս մեկ վայրում իրենց նավթի հանքը ունենան, իրենց նավթային պաշարները էլ ավելի մեծացնելով։ Մեր երկրի իշխանությունները դեռ ոչինչ չեն կազմակերպում։ Հայաստանի Հանրապետությունը հայտնի է իր պղնձի ոսկու պաշարներով։ Մենք նավթ ու գազ չունենք, բայց փոխարենը ունենք ջուր, բայց ջուրն էլ է ֆրանսիացիներին է պատկանում։ Գազամատակարարումն էլ պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը։ Մենք նույնիսկ մեր երկրում մեր ունեցած ջրի ու հոսանքի տերը չենք, անգամ մեր ոսկու տերը չենք։ Սրանք ինչ-որ կազմակերպություններ են, որոնք զբաղվում են ոսկու հանքարդյունաբերությամբ և հարկեր են վճարում պետական բյուջե։ Իսկ նախկին իշխանությունների օրոք այդ հարկերը նույնիսկ համեմատաբար ավելի քիչ են եղել, նրանք ըստ էության հարկերից որոշակի առումով խուսափել են և հարկեր չեն վճարել պետական բյուջե։ Հայաստանի Հանրապետությունում նավթի գոյության փաստի առիթով ոչ միայն ամերիկյան գիտնականները, այլ նաև մի շարք երկրներում փորձաքննություն իրականացնողները հատուկ ծավալի մեծ փորձաքննություն են իրականացնում, ու եթե բացահայտվի, որ այն կա և համապատասխան քանակի է, այն իրականացվելու է, և այդ ծրագրի շրջանակներում մեր երկիրը հզոր տնտեսություն կունենա։ Իսկ ադրբեջանական նավթն ու գազը այլևս ոչ մեկին հետաքրքիր չի լինի։